օգոստոսին համաձայնագիր է կնքվել խաղաղության, արդյոք դրան լուրջ եք վերաբերում։ Ոչ, ոչ եւ ոչ, Ալիևը երբեք խաղաղություն չի կնքի։ Ու եթե կնքեն են, դա կմնա զուգարանի թուղթ։ Ոնց որ Ամերիկայինը։ Նախ Ռուսաստանը կանգնած է, թույլ չի տա մեկ, թույլ չի տա Ամերիկան տեղ տեղավորվի, ինչ զառումաններ տեղավորվի։ Թուրքիան մի րոպե հեռանա Ալիևից, Ալիևն է շանորի կգնի։ Այդ թող ինքը իմանա։ Նա ինքը իրանով ոչինչ չի ներկայացնի։ Նվաստանալով խաղաղություն չի լինում։ Այն ժամանակ կապրենք, այն մերթ լավ էլի։ Այդ կան երեխու կարող նոր կերան։ Այդ ճիշտ է։ Ծննդյանս օրն են ստորագրել, օգոստոսի 8-ին ես ծնվել եմ, ու այդ ժամանակ էլ ստորագրել են, շատ ուրախ եմ։ Հիմի տեսեք, մենք չմոռանանք, որ շրջապատված ենք մուսուլմանական պետություններով։ Մենք ինչքան էլ հզոր լինենք, էլի պակաս տեղ ունենք։ Դրա համար մեզ պետք է, այո, ինչ որտեղ ժամանակ շահել։